Եկեք բոլորս սրտանց ասենք փառք Աստծուն, փառք Տեր Իսուս Քրիստոսի։ Արժանի է փառք երգովեսների։ Քրիստոսով եղբայր քույրեր, ինչ վերաբերում է այսօր բերքի տոն է, այսինքն նշանակում է շնորհակալության, շնորհակալության տոն է, փառաբանություն, գոհության տոն է, որպեսզի մենք կարողանանք Աստծուց գոհանալ ամեն ինչի համար։ Հոբի գրքում գրված է, ասում է, երկրի վրա մենք հաց ենք ժողովում, հավաքում, բայց երկրին դերքում կրակի նման բաներ է գտնվում։ Ոնց ենք հասկանում դա։ Երկրին դերքում լավաներ կա, կրակ կա, բոլորդել գիտեք, բայց հոբին բացվել այդ գաղտնիկը, բայց մենք վերևում ասում հաց ենք ժողովում, ծորեն են ցանում, պտուղ են ստանում։ Եղբայր քույրեր, 103 սաղմոսում, որ կարդում ենք, բոլորիս համար եմ կարդում, 103 սաղմոս, առաջի խոսքից գրված է հետևյալը. Ով իմ անձս օրհնե Տերը, ու այն ամենը, որ իմ ներսիդիս է, անոր սուրբ անունը, ով իմ անձս օրհնե Տերը, և անոր բոլոր բարիարությունները մի մոռնար, ինչ անում, որ կքավե քո բոլոր անիրավություններդ, կբժշկե քո բոլոր հիվանդություններդ, և կփրկե քո կյանքդ ապականությունը, և կպսակե քեզ ողորմությունով, գտությունով, և կյանքը գրված արծիպես կնորոգե։ Եթե մենք նայում ենք իրոք, որ Աստված հիրաքետարկիր պտուղներ է տվել երկրին, տվել է ժողովրդի ապրելու համար, ես կան բերք ու բարիքներ, որ կան, որովհետև գրված ասում է, շնորհակալություն մատուցանողը զիսկ փառավոր է, շնորհակալություն մատուցանողը, Աստված ասում է, ինձ կփառաբան է, և իր ճամփուն զգուշացողին պետք է ցուցնեմ Աստծո փրկությունը։ Եթե մենք անկեղծ խոստով անվենք, մենք քիչ ենք ասում փառ տալիս, մենք քիչ ենք գոհանում, որ ես երկրից բերք ու բարիք է տալիս, մարմնի համար է սա, երկրավոր կյանքի համար է, Քրիստոսով եղբայր քույրեր, ոչ մեկ չի ուզի իրա վրա վայը գա, գնացեք Հուդայի թուղթը կարդացեք, Հուդայի թղթում ինչքան վայեր կա, բայց ում համար է, վայ է տալիս Կայինի համար, վայ է տալիս Կուրխի համար, Բաղամի համար, վայ է տալիս տրտնջոցնողը, գրված է տրտնջոցողների և քրտմնջոցողների համար։ Ինչքան այսօր հավատացյալներ կան, որոնք սովորաբար ամեն ինչից դժգոհ են, ամեն ինչից դժգոհ են, եղբայր քույրեր, լինում է, գիտեք, իմ ներողություն եմ խնդրում, իմ տիկնոջս ասում եմ, այս զվարթ ասում եմ, որ դուք դրախտից դժգոհ եղաք, մեզնի կարա գոգ լինեք, լավ, դրախտի ինչ վատ բան կար, մարդը սովորաբար այդպես է, լավ, Իսրայել ժողովրդին այդքան հրաշքով Տերը փրկեց, Եգիպտոսում ամեջ Եգիպտոս ավերվեց, վերջ այդքան հրաշներով Տերը հանեց, ծովը բացեց, մանանայր տարիս, ամեն օր մանանային ուտում, հանդեսները չեր մաշում, կոշիները չեր մաշում, լավ, ինչ կար ընդեղ արդեն, լավ, էլ ինչ վատ բան կար, բայց ինչ արեցին, տրտունջի պատճառով մնացին անապատում, քանանու երկիրը չասան։ Եղբայր քույրեր, ինչքան նման դեպքեր կա այս ընտանիքներում, պարտավոր եմ ասել ձեզ, մի հատ քույրիկ ասում է, մի տարի ուժեղ ցուրտ եղավ, մարոզը, գնացել է մի այգին, ուժեղ մեծ այգի ունեցել, տեսավ, որ սաղ ցուրտը տարել էր, ասի, Տեր Աստված, ուրեմն այս տարի ոչ մի բերք ու բարիք չպետի վերցնենք, անմիջապես տիրոջից խոսք եղե, հան զավակս լավ չի, չէ, լավ չի, չէ, որ պետք է սпасեի բերք ու բարիքի, բայց չկա, բայց ես էլ եմ ուզում պտուղ եմ ուզում, ձեզանից պտուղ եմ ուզում, Տերը պտուղ է պահանջում, եղբայր քույրեր, պտուղ, հոգևոր պտուղ, սա գրված է, ինչ է նշանակում պտուղը, սեր, խնդություն, խաղաղություն, քաղցություն, այդքան բանի մեջ մի հատ վատ բան նկատեք, չկա այդպես բան, եկեք ժամանակն է զգաստանանք, եթե որ մենք անդրադառնում ենք 24-րդ գլուխ Երեմիայի, 24-րդ գլուխ գնացեք կարդացեք, ժամանակի պատճառով չեմ ուզում կարդալ, երբ որ Տերը Երեմիային ցույց տվեց երկու կողով, լավ եք հասկանում, կողով, բոլորս էլ լավ հասկանում ենք, և գրված է երկու կողովի մեջ է թուզ կար, ասես որդի մարդու, նայի, ինչ ես տեսնում, ասես տեսնում եմ կողով, երկու մեջ է թուզ, այն մի կողով մեջ տեսնում եմ թուզ, որը գրված է շատ լավ աղեք թուզ է, շատ գեղեցիկ, լավ պտուղ էր, այն մյուս կողով մեջ էլի թուզ էր, բայց այնքան գեշ էր, գրված է, որ ուտելը չի կարելի, ուտել հնարավոր չէ այդքան գեշությունից, այսինքն սարսափելի վատ թուզ էր, դա Տերը խոսեց երկու ժողովրդների մասին, երկու բոլոր իսրայելացի են, ուրիշ ազգ չեն, հետանոց չէին, ասեց այն գեշ թուզը նրանք են, որոնք այո ճիշտ կյանք չեն ապրում, նրանք որոնք մերժեցին Աստծուն, որոնք Աստծո խոսքով չեն ապրում, նրանց վրա չարիք պիտի բերեմ, իսկ նրանք որոնք բարին են, լավ թուզ են, նրանց վրա օրհնություն պիտի բերեմ, և նրանց համար մեծ օրհնություններ կան, սա վերաբերում է
Yani asmen ճիշտ հավատացյալներին եւ վերաբերում է ոչ ճիշտ հավատացյալներին, որոնք ճիշտ կյանք չեն ապրում։ Խոսքը գիտեն, բայց չեն ապրում։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, եկեք մենք սովորենք։ Մենք սովորենք Աստծո զգոհանալ։ Եղբայրներ քույրեր, ինչքան էլ ամուսինը տկարն ինչքան վիճակի մեջ լինի, կանայք պետք է ասեն շնորհակալ եմ Տերի, սպիսի ամուսին ես տվել։ Ամուսինը պետք է ասի շնորհակալ եմ, որ պիսի կին ես տվել։ Վայ, վայ, երեխեքին են բանանում վերջերջով, այդպեսի երեխան ես տվել։ Եղբայրներ քույրեր, Աստված զգոհացողին է տալիս օրհնությունը։ Նա որ գոհանում է, օրհնությունը գալիս է։ Նա որ տրտունջում, տրտունջ է ապրում, այն օրհնությունը վերցնում է իրանից։ Եկեք անդրադառնանք Ղուկաս 17-ի 15-ում գրված է։ Չեմ ուզում ժամանակի պատճառով կարդալ։ 17 գլուխ Ղուկաս 11 խոսքից։ 10 բորոտներ մոտեցան, խնդրեցին Տեր Հիսուսից։ Իմացան, որ հրաշքներ նշանները կատարում Տերը, մեծ նշաններ, մեռել հարություն առնում։ Եկան մոտեցան, ասին ինչ կլինի։ Դու մեզ բժշկի։ Եվ Տեր Հիսուս ասեց. Նույն պահին չմաքրվեցին։ Ինչի համար։ Տերը հատուկ թույլ տվեց, եղբայրներ քույրեր, ինչի համար թույլ տվեց, գնացին ճանապարհին 10-ը մաքրվեցին, ինչպես է գրված, մաքրվեցին թե չէ, հիշում եք, բժշկվեցին, այո, լրի բժշկվեցին, ոչ թե 50%, բժշկվեցին, բայց մեկը եկավ, մեկը որ գնահատեց, եղբայրներ քույրեր 10-ից մեկը գնահատեց, ասես բա ուր են 9-ը, որոնք մնանք էլ մաքրվեցին, ինչի՞ չեկան շնորհակալություն հայտնելու, ինչի՞ չեկան, Մոլդովայում մեր եղբայրները պատմել են, Քիշինովից մի քանի 100 կիլոմետր հեռու մայր վերում է շատ լատ հիվանդություն ունեցել։ Երեխային վերում է քաղաքում պաշտամունքի տեղը։ Պաշտամունքի ժամանակ աղոտ կենանում է երեխայի մար։ Նույն պահին չի բժշկվում։ Գնալով միջև տուն հասնել երեխան բժշկվում է։ Տերը թույլ է տալիս։ Մայրը մյուս կիրագյորը նորից այդքան կիլոմետր վերցում է երեխայում վերում է պաշտամունքի տեղ, որպեսզի շնորհակալություն հայտնեն Աստծուց։ Տերը հատուկ դրա համար թույլ տվեց։ Տեսնիկ կարողանան գոհանալ։ Տեսնիկ շնորհակալություն հայտնեն թե ոչ։ Եղբայրներ քույրեր, թող Աստված օգնի բացի մեր աչքերը, որ մենք հասկանանք, այո, մենք պետք է ունենանք շնորհակալ սիրտ։ Տրտունջը լավ բան չի։ Տրտունջի պատճառով մարդիկ կորցնում են օրհնությունը։ Տրտունջի պատճառով նորից եմ ասում, դրանք շատ վատ բաներ են հայտնվում, ինչպես Իսրայել ժողովուրդը նորից եմ կրկնում, ընկան։ Գրված է տրտունջի պատճառով չգնահատեցին Աստծո առած բարյարությունները։ Միջ անգամ դուք մեր լեզվով հայրեն լեզվով ասում եմ մարդը, որ չի գնահատում, ասում են ապերախտ էր, անգութ էր, ապերախտ մարդ էր։ Այդքան բանից հետո չգնահատեց։ Եղբայրներ քույրեր, բայց որ գնահատում են, ինչ են անում։ Հիշում եք, Իսրայել ժողովուրդը գիտեք ինչ ասեցին, երբ որ բերքու բարիք եղավ, պետք է բերեն Աստծո տունը, ճիշտ խոստովանություն արեցին։ Մենք էլ այդպես պիտի անենք։ Եվ գիտեք ինչ ասեցին Աստծուն։ Ասեն Տեր Աստված, մենք քեզ ինչ արեցինք, քեզանից առանց քեզի տվեցինք։ Շատ կարևոր միտք է սա։ Քեզանից առանք, դու որ չորներ, որտեղ ես այդ բերքու բարիկներ, դու Տերը չորներ։ Ցուրտ լիներ, սարսափելի վիճակ լիներ։ Ինչպես Եղիայի ժամանակ 3.5 տարի անձրև չեկավ։ Հիմա մեր Արկադի եղբայրը Ռուսաստան լավ գիտի։ Այնտեղ անձրևով է հիմնական, քանի տոկոս 90% անձրևով է։ Մարդիկ ցորեն են ստանում, ամեն ինչ անձրևով։ Հələ պատկացեք 3.5 տարի անձրև չկա, ինչ կլինի, մարդիկ սովեր։ Անասունի կերել չկար։ Քեզանից առանք, քեզ ենք տալիս։ Եղբայրներ քույրեր, Երանի, ես մի հատ դեպք ձեզ պատմեմ, որի պատճառով այն ժամանակ քրիստոնյաների աղջիկը պատանի էր, Բանգլադեշում ասեղնագործություն է սովորում, մի հատ ընտանիք կար, 3 ախպեր են, փոքր երեխաներ, մեծ աղջիկը իր թայ բան, պատանի էր, ասեղնագործության եկեց սովորելու, պապ ինձ մեզ ծանոթացրեց, գնում ենք տունը, մայրը մահացել էր, երիտասարդ մայրը մահացել էր, հայրը հոգեկան հիվանդ էր, տատին էր նայում, տատին, իրանց երեխեքին տատին էր նայում, Նեղուճան մեջ մնալ մեր բապիկով, նեղուճան մեջ են գումար էր պետք, ուտելիք էր պետք տանում ենք։ Մի օր տարավ ուտելիք, տարանք տվեցինք տունը կվարտիրայր։ Եվ Աստված օգնի, նորից եմ ասում, մի տղեն, որը Մոսկվայում է, վերջերջով լրնեց լուրջ չի ապաշխարում, բայց մնացած այդ պատճառով ապաշխարեցին։ Բարեգործության արդյունք եղավ, որ ընտանիք ապաշխարեց դարձ եկավ։ Հետարկերը գնացի, երբ որ ուտելիք տարա, տատիկին գումար տվեցի, միջանցքում հիշում եմ, տատիկը մեր նման հավատացյալ չէր, բայց առաջ անգամ նման բան տեսա։ Երբ որ գումար առավ, սենց բարձրացեց վերև ասեց, «Փառ քեզ Տեր Աստված»։ Անես մի հատ փառ տվեց, ոնց որ երկնքի ստանար։ Դրանից հետո որ Գերմանիա կոնֆերանսի վկայեցի մեկը բերեց մարկ տվեց, այն ժամանակ դե եվրո չկար, մարկ էր, բերեցի ընտանիքին տվեցի։ Այդ մեծ փառքի համար եղբայրներ քույրեր, գոհացողը միշտ էլ գոհանում է, փոքր բանի մեջ էլ նա շնորհակալ է, բայց տրտունջացող ամեն վրա ամեն բանի մեջ տրտունջ է հայտնում, չի գոհանում։ Քրիստոսով եղբայրներ քույրեր, ամեն բանը մարդ պետք է Աստծուն փարթանք,
Ամեն վարքան, ամեն բանի մար, մենք քիչ ենք փառավորում։ Հռոմացից առաջի գլխում գրված է՝ «Զաստված ճանաչելով», ասում է՝ «Քիչ, ոչ է չճանաչեցին»։ Աստծուն ճանաչելով Աստծո պես չփառավորեցին եւ շնորհակալ չեղան։ Եվ Աստված մատնեց անար գիրկերի։ Եղբայրներ քույրը շատ վտանգավոր բան, որ մարդը ունենում է տրտունջացող սիրտ։ Թող Աստված օգնի, նորից եմ ասում։ Տես ինչ են կարդում ենք, ինչ ասում են առաքյալը, կարդում են բոլորս համար։ Գրված է Ֆիլիպեցիներ 4:4-ից, Ֆիլիպեցիներ 4-րդ գլուխ 4-րդ խոսքից. Հապա ամեն բանի մեջ աղոթքով ուշադիր եղեք, աղաչանքով, գոյչունով մեկտեղ ձեր խնդրվածքը Աստծուն հայտնի լինի։ Շատ անգամ կա աղոթքը, աղաչանքը կա, բայց գոյչունը քիչ է, կամ գոյչուն չկա ընդհանրապես։ Մենք նկատեցինք, որ դա պետք է իրար լինի։ Աղոթք, աղաչանքը գոյչունով մեկտեղ Եղբայրներ քույրեր, մի հատ եղբայր եղեն պատմում են, ասում են, ամեն բանի մեջ տիրոջը փառք է տվել։ Մի հատ քարոզիչ եղբայրը, քարոզի ժամանակ մի հատ օրինակ է բերում, ասում է, «Էս ինչ օվկիանոս, էս ինչ խորություն ունի»։ Մեկ էլ այդ եղբայրը ասում է, «Վայ, փառքը շատ ունի»։ Մեկ էլ ասում է, «Օրինակ ինչ ասեցի, որ դրա համար փառք ես տալիս»։ Որովհետև ասում է, «Ես որ դու ասեցիր, նոր հասկացա, ուշում եք մարգարուճի մեջ գրված է, որ մեր Տեր, մեր մեղքերը ծովի խորունգ տեղը նետեց»։ Այդ դրա համար եմ ասում փառք տալիս։ Եղբայրներ քույրեր, թող Աստված օգնի։ Ուրեմն մի բան խնդրեմ։ Մեր Բես Պավլովկա, որ ավետարանի չինք ննջել է, իրական դեպք է պատմում։ Ասում եմ, մի հատ քահանա տան մեջ ուշադիր եղեք։ Եվ երկով են ասում փարաբանում, չէ՞, հիշում եք, փարաբանում են երկով, եւ այնպես են փարաբանում։ Այդ քահանան ասում է՝ տան մեջ թուտակ ունեցել։ Անտադ երկելա, երկելա թուտակը, գիտեք, չէ՞, սովորում է։ Հետո պետք է թուտակի թևերը քաշի, ոչ թռնի։ Մոռացել է, չի քաշել, թռե գնացել անտառ, կող անտառ եղել։ Եթե գյուղը ժողովրդ անցել, տեսել է մի հատ խորը երկում անտառում։ Պարզվեց է թուտակա, որ սովորել է, ընդեղ էլ թուտակներ նեղի վայրի։ Երկելը սաղ բարաբարել։ Մենք ասենք, ամոթ մեզի, որ թուտակը պետք է բարաբարի, մենք ասենք, չբարաբարել։ Եղբայրներ քույրեր, իրոք որ մենք ավետիք եղբայր ենք ունենք, մենակ որ նայում եք իրան ննջել է, մենակ տես մեր եղբայրներ բարաբանում են, այնքան ուրախ էր, այնքան շնորհակալ էր ասոց։ Իմ պապայի ժամանակ իրանք այդ աղոթող եղբայրներ էին, գնացել են եղբայրներ իրա տունը, գնացել են ոչխարը բերել, ուրախությունից մորտել է։ Ես դին եկել եմ չոբան ասել, «Այ Ավետիք ջան, իմ ոչխարը ես մորտել»։ Ասել է, «Ես այնքան ուրախ եմ իմ հյուրերի համար, ես չեմ նայ քոնեղը, ամենալավ ոչխարը վերցրա»։ Երջանիկ էինք, ուրախ էր, այո, կիրոջ հետ ապրել ուրախությունը, խաղությունը։ Գիշեր ցրեք փարտվեք, ասում եղբայրներ քույրեր, ինչքան կարևոր, տեսեք Սուրբ Գինչ ասում է։ Գրվածը նա ինչ ասում։ Եփեսացի 5:4-ում գրված է։ Եփեսացի 5:4-ը։ Եվ գարշելի բաներ, կամ հիմարական խոսքեր, կամ խեղ կատակություն չի վայելու մեզի։ Ինձ եւ ձեզ չի վայելու, բայց ի՞նչ է պետք վայելի։ Կարդում եք շարունակությունը։ Կամ չի վայել, այլ մանավանդ գոհություն։ Դրանք չպետք լինի, բայց գոհությունը պետք լինի։ Փառաբանություն պետք լինի։ Եղբայրներ քույր, այո, ինչքան կարևոր է սա։ Մեր իշմե մեր մուշեղը որ եկել է գնացին գյուղ, մեծ աղբորը աղբերս էր որ եկել էր։ Հետ արկերը հավաքվեցին, բարեկամներ հավաքեցին, սեսին խոսք խոսել երկել։ Մուշեղը դեգիտարով նվագում էր։ Գիտեք մեր բարեկամներից մեկն ինչ ասեց։ Ասեց, «Եթե դուք չխարոզեք իր, այս երկրով կարող բոլոր մարդկանց սրտերը փոխեք»։ Բոլոր մարդկանց սրտերը, այո, երկնելու շատ ուժեղ գործանում եղբայրներ քույրեր։ Թող Աստված օգնի, շատ չեմ ուզում։ Առաջի Թեսաղոնիկեսից 5:18-ում գրված է, 5:18-ը, «Ամեն բանի մեջ գոյություն տվեք վասնզի այսի ասո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա, ին վրա եւ ձեր վրա»։ Այո, ասո կամքը սա է։ Եղբայրներ քույրեր, ովքեր որ սովորաբար մտքեր են տունում, են մտքեր կա, չէ՞, կա ուրանք, մտքեր են ընդունում, օտար մտքեր, ուրիշ մտքեր, եղբայրներ քույրեր, հələ վերցեք, հələ վերցեք տիրոջը փարաբանեք։ Սավողի վրա, որ չար ոգին գալիս է, ի՞նչ էր իննում։ Դավիթ ի՞նչ էր անում, հիշում եք։ Ինչ էր անում, երկում էր, փարաբանում էր տիրոջը, այդ չար ոգին երանում էր։ Ես մի բան ասեմ, մայրեր, խնդրում եմ ձեզ, ես ձեզանից ավելի փորձառություն եմ, ասում են օպտնի։ Երեխեք, որ վատ են զգում, լացում են, անհանգիստ են, չէ՞, կամ երկեք կամ աղոտ կարեք, տեսեք երեխեն ոնց հանգստանում։ Եղել է հոր աչքերը բացվել, հոգ աչքերը, տեսել է, որ սատանան ոնց է կճմտում, սատանան ոնց է ցավացում երեխային։ Ուրեմն մի կողմից մայրն է կճմտում, մի կողմից սատանան է կճմտում։ Եթե կլինի, այդ երեխան ոնց հանգստ կլինի։ Երկեք, հələ փորձեք, ես կյանքի փորձ ունեմ, կամ երկել եմ, կամ աղոթել եմ, եկել կար ժամանակ այդ երեխան հանգիստ կնում է։ Մեկ էլ հանգստանում է։ Պատերազմ է կյանքը։ Իմ աղաչանքն է ձեզ, Տերը թողնի ձեզ, եք հոգևոր կյանքի շլավ կլինի։ Այ ուրախ կլինեք։ Այն ինչ որ մի բան է, պակաս պետք է ասեք, փառքը շատ էլի։ Այդ եղել։ Հոգնասես օրտնյալի տիրոջ անունը։
Կինը չդիմացավ, ասեց, հենց ինձ ասում փարգես տալիս։ Եթե ինչ մնաց որ փարգես տալիս։ Եղբայրներ, քույրեր, Աստված թողնի ձեզ, շատ չեմ ուզում։ Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես, հոգևոր երկերով, Կողոսացի 3:16, Կողոսացի 3:16։ Շարունակ աղոթքի հետև եղեք, անոր մեջ արթուն մնալով, գոհությունով, Կողոսացիս 4:2-ում կարդացի։ Շարունակ աղոթքի հետև եղեք, անոր մեջ գոհությունով, թող Աստված օգնի։ Եղբայրներ, քույրեր, ցանով նորից եմ ասում, արդեն պիտի վերջացնեմ, Տերը զորացնեմ ես։ Հիմա մնում եմ եւ մի բաներ ասեմ սովորաբար։ Մարգարուճամեջ գրված ասմա։ Ասմա խավողի բանը, խավողը ինչ տարբերություն ունի մյուս բաներից։ Սովորաբար եթե խավողը պտուղ չտա, նրա ոչ մի բանը չպիտանի չէ, մենակ կրակի համար է։ Տեսեք, բայց լավ պտուղ է տալիս։ Եթե պտուղ չի տալիս, նա ոչ մի բանը պիտանի չէ, միջ անգամ չես կարա մի հատ ինչ որ մի բան անես, որ շորդ կախելու համար։ Աստված մարդը, որ իր գայգում պահում է խավողը, նրա համար որ պտուղ է տալիս։ Եվ Տեր Հիսուս ասեց, որպեսզի վերջերջով ես որտեմ դուք ճյուղերնեք։ Եթե դու պտուղ տակ, հոգևոր պտուղ տակ, ես կմաքրեմ ավելի շատ պտուղ պտակ, եւ առանց ինձ ոչինչ չի կարողանալ։ Ժամանակն է, Տերը պտուղ է պահանջում եկեղեցուց, հոգևոր պտուղ։ Եղբայրներ, քույրեր, ձգտենք հոգևոր պտուղի, սեր, խաղաղություն, խնդություն, քաղցություն, բարություն, ժուշկալություն, ամեն ինչ որ կա, ինչքան լավ բան է սա։ Եղբայրներ, քույրեր, Տեր նախանձավոր եղեք, եկեք կանգնենք աղոթքի։